ունեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ դպրոցականների թիմային խճուղավազքի մրցաշարը։ Այս տարի ևս մրցման եզրափակիչ հատվածին մասնակցեցին հանրապետության դպրոցների լավագույն թիմերը, որոնք հաղթող էին ճանաչվել մարզային փուլերում։ 11 թիմ, որոնցից յուրաքանչյուրում ընդգրկված էր 7 աշակերտ, 5 տղա և 2 աղջիկ, պայքարեց լավագույնի կոչման համար։ Այս տարի արդեն մենք ունենք ավելի քան 380 դպրոցների մասնակցություն, ավելի քան 2600 երեխաներ, բայց վստահ եմ, որ սա ամբողջ սահմանը չի։ Ուզում ենք, որ զուտ դասապրոցեսից դուրս դպրոցը շարունակի մնալ կյանքի կենտրոն։ Մենք ուզում ենք կյանքի ոճի մեջ ավելի շատ շարժում, սպորտ, ֆիզկուլտուրա ունենա, որպեսզի կյանքէն մեզ հայտնի մնացած հատվածը ավելի երկար և ավելի հաճույքով կարողանանք վայելել։ Եվ այսպես, թիմային պայքարում մրցանակային երրորդ տեղն է գրավել Արարատի մարզի Ուրցաձորի միջնակարգ դպրոցը։ Երկրորդ տեղն է գրավում Վայոց ձորի մարզի Արենիի միջնակարգ դպրոցը։ Անփոփոխ չեմպիոնն է Սյունիքի մարզի Կապանի Հունան Ավետիսյանի անվան թիվ 9 ավագ դպրոցը։ Կեցցեն մեր աշակերտները և մեր ուսուցիչները և շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին։ Շնորհակալ եմ։